Հանրային ծառայությունների կարգավորող հանձնաժողովի նախագահի թափուրտեղի համար խորհրդարանում քննարկվում է Մեսրոպ Մեսրոպյանի թեկնածությունը, ներկայացնում է տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարը։ Պատգամավոր Ագնես Հախամոյանը գնել Սանոսյանից հետաքրքրվում է։ Պարոն Մեսրոպյանը բավականին քաղաքականացված է, միայն իր Facebook-յան էջը ուսումնասիրությունները բավական են նման եզրանքման գալու համար։ Արդյոք սա ձեր կարծիքով չի խանգարի իր աշխատանքային գործունեությանը, անկախ մարմնի նախագահի պաշտոնը։ Պարոն Մեսրոպյանը մինչ այս քաղաքական է, հիմա ապակաղաքական է, կուսակցական գործունեությունը սառեցված է։ Մեսրոպ Մեսրոպյանի ապակաղաքականության թեման Ագնես Ախամոյանը շարունակեց իր թեկնածուի հետ հարց ու պատասխանում ևս։ Հուլիսի 12-ին դուք մի այսպիսի գրառում եք արել. «Այ ամբովանդակ, սրբապիղծ, սադրիչ սրիկա, հասար նպատակիր, այ փրկիչ, հարց, ում նկատի ունեք»։ Երկրորդ գրառումը ձեր. «Կարծում եմ, երեկ Բրյուսելում ազդարարվեց Հայաստանում ռուսական նեոգաղութացման ժամանակաշրջանի ավարտը»։ Շարունակում եք մնալ այդ կարծիքին։ Այս պահից առաջ ով եմ եղել, ինչպիսի քաղաքական հայացքներ եմ ունեցել, դա բացառապես իմ իրավունքն է։ Դուք Արամ Զավենի Սարգսյանի մեծ երկրպագու եք, օրինակ մի հատ հարցազրույցով եք կիսվել, ռուսական կենտրոններից Ալիևին ասում են, ՀՀ-ին հարվածի հեղաշրջում կլինի, եկած մարդը միջանցքը կտա։ Եվ այն գրառումը, որը հարցի սկզբում մեջ բերեցի, հիմա շարունակում եք մնալ այդ կարծիքին։ Խամոյանը հիշեցնում է, Մեսրոպյանը հավակնում է ղեկավարել մի կառույց, որը գործ է ունենալու, օրինակ, հեցի հետ, չեն խանգարելու իրեն իր կողմնորոշումները։ Խոստանում եք փաստորեն մեզ, որ այլ Արամ Զավենի, Սարգսյանի, այս, չգիտեմ, պերֆեկտիվի հիշեցնող հարցազրույցները էլ չեք տարածելու։ Ես հասկանում եմ, որ հանձնաժողովի նախագահ ընտրվելու դեպքում պետք է ցուցաբերեմ քաղաքական զսպվածություն, չեզոքություն, հավասարակշռվածություն։ Նման ընկալումներով, նման պատկերացումներով ինչպես եք պատրաստվում առնչվել, օրինակ, Գազպրոմի հետ։ Եվ եթե դուք կարծում եք, որ մենք պետք է ազատագրվենք և Ռուսաստանից պետք է ազատագրվենք, նաև ենթադրաբար էներգետիկ դիվերսիֆիկացիայի միջոցով, արդյոք ձեզ համար ընդունելի կլինի, օրինակ, մոտ ապագայում կամ հնարավոր ապագայում Ադրբեջանից գազի ներգրումը։ Մոտ ապագայում չեմ կարող ես պնդել կամ հաստատել կամ հերքել Ադրբեջանից գազի ներգրումը, որովհետև դա իմ որոշելիքը չէ այս պահին, և եթե ընտրվեմ հետագայում ևս։ Մեսրոպյանն ասաց, որ Հայաստանում արտադրվող հոսանքի 60-65% ներկրվող վառելիքով է արտադրվում, իսկ ներկրվում են էներգակիրները հիմնականում Ռուսաստանից։ Իրավիճակի փոփոխության ժամանակ այս ուղղության հետ հաշվի չնստել հնարավոր չէ։ Հետո թեկնածուն դժգոհեց, որ Facebook-ում ինչ-որ գրառում է արել և դա իրեն շարունակ հիշեցնում են։ Երբեք չեմ ջնջելու, որովհետև ես չեմ կարծում, որ պարզապես մի տեսակ երկընտրանքի առաջ եմ հիմա, ինչպես պատասխանեմ, որ վաղը լրագրողները կամ մյուս բաները չշահարկեն։ Մի պատասխանեք, պարոն Մեսրոպյան, մի պատասխանեք։ Չէ, որովհետև մտածում եմ, որ ես բարեկամները ընդամենը ձեզ սադրում են, որ հետո էլ մի հատ թուղթ գրեն, ուղարկեն համապատասխան վայր այլ երկրում, ինչի՞ մասնախոսքը։ Դա ինչ որ գրառում չի, դա աշխարհընկալում է, դա թե ինչպես ես նայում կոպետությանը, քարտեզին, սա ընկալումների հարց է։ Հիմա ես ասում եմ, դուք ձեր ընկալումներում Հայաստանը պատկերացնում եք, դիրքավորում եք որպես ռուսական գաղութ։ Հիմա այդ ընկալումների տիրույթում դուք հարաբերվելու եք, օրինակ, Գազպրոմի հետ։ Ձեզ հարմարավեց գալու եք այդ դիրքավորմամբ հարաբերվել Գազպրոմի հետ։ Եվ ադրբեջանական գազի մասին։ Խոսքը նրա մասին չէ, որ դուք այդ որոշումը կկայացնեք, թե չեք կայացնի։ Իմ հարցը հետևյալն էր, ձեզ համար դա ընդունելի կլինի, թե չի։ Մեսրոպյանը հիշեցրեց, 1990-ականների սկզբին Արցախյան ազատամարտի տարիներին Թուրքիայից հացահատիկ ներկրելու մասին, ասաց, թե ադրբեջանական գազի ներկրումը նույն բանը չէ, թեև շատ տարբեր էլ չէ։ Ընդդիմադիր պատգամավորներին հետաքրքրում էին նաև ՀՀ նախագահի պաշտոնից Գարեգին Բաղրամյանի անսպասելի հրաժարականի պատճառները։ Ի վերջո Մեսրոպյանը հավակնում է մի պաշտոնի, որից մեկ գիշերվա մեջ հրաժարվել է Բաղրամյանը։ Մեսրոպյանը հիշեցրեց, որ աշխատել է Բաղրամյանի հետ, ի վերջո ՀՀ նախկին նախագահի հետ ուսանողական ընկերներ են, բայց հրաժարականն իր համար էլ անսպասելի էր, մամուլից է իմացել։
Գառնիկ Դանելյանի զարմանքին ի պատասխան առ այն, որ մտերիմ մարդու պաշտոնանկության մասին մամուլից է իմացել, Մեսրոպյանն ակամա ստանձնեց 4-րդ իշխանության շահերի պաշտպանությունը։ Ուզում եմ հասկանալ, դուք մամուլի նկատմամբ այդպես խորթ հավատություն ունեք, այսինքն այն ինչ որ գրվում է մամուլում, դա արժանահավատ չէ։ Իսկ Դանելյանը ՀՀԿ նախագահի թեկնածուին հիշեցրեց իշխող խմբակցության մի ռացիոնալիզատորական առաջարկության մասին։ Աթարի հետ կապված այդ առաջարկը դուք չեք լսել, որ գազին կարա այլ ընտրանք լինի աթարը։ Այդ հարցը քննարկեք մի հատ, հասկացեք, տեսեք, ոնց կարա էլ դիվերսիֆիկացնեք այդ ամեն ինչը, բավականին հետաքրքիր առաջարկ է, հնչել քաղաքացիական պայմանագիր կուսակցության կողմից։ Խաչանուշ Գրիգորյան, Վարդան Գրիգորյան, Լրաբեր։